Իմքայլը պատգամավորական խմբակցության անունից ելույթ կունենա խմբակցության ղեկավար տիկին Լիլիթ Մակունցը։ Շնորհակալություն Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Մինչ ելույթս ներկայացնելը անդրադառնամ մեր առանձին գործընկերների հնչեցրած որոշ տեսակետներին և մտքերին։ Բողոքի ձայն հնչեցնելու իրավունքի մասին։ Իհարկե, բողոքի ձայն հնչեցնելու իրավունքը երաշխավորված է Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ և օրենքներով։ Միևնույն ժամանակ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը ենթադրում է հատուկ իրավիճակներում արտակարգ դրության սահմանում, որը իր հերթին ենթադրում է հատուկ իրավական ռեժիմ։ Եվ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, Հայաստանի Հանրապետությունում գտնվող բոլոր անձինք պարտավոր են ենթարկվել այդ իրավական ռեժիմով սահմանված բոլոր միջոցառումներին և վարքագծին, անկախ մասնագիտությունից, զբաղեցրած դիրքից, քաղաքական կուսակցության պատկանելությունից և այլ առանձնահատկություններից։ Քաղաքական հայտարարությունները իհարկե որևէ մեկը չի կարող սահմանափակել, ինչպես նաև չեն կարող սահմանափակվել պատասխան քաղաքական հայտարարությունները։ Ինչ վերաբերում է քաղաքական օրակարգ ձևավորելուն, ապա քաղաքական, ոչ այնքան քաղաքական միավորները, իհարկե ազատ են քաղաքական օրակարգ ձևավորելուն։ Բայց եթե այդ արտահայտությունը հնչեցնելով նկատի է առնվում վերջին շրջանում շատ ակտիվ շրջանառվող առնվազն ինձ համար միակ քաղաքական օրակարգը, այն է կառավարության և վարչապետի հրաժարականի պահանջը, ապա վերահաստատում եմ արտակարգ դրության պայմաններում իմ քայլը խմբակցության քաղաքական դիրքորոշումը։ Ընդ որում, այդ քաղաքական օրակարգի վերաբերյալ արտակարգ դրության պայմաններում ավելի քան խոսում է սահմանադրության 115-րդ հոդվածի 4-րդ կետը, որով այս պայմաններում նույնիսկ քննարկել չի առաջարկվում։ Սա իհարկե չի նշանակում, որ որևէ կերպ սահմանափակվում է նման քաղաքական օրակարգի ձևավորումը, բայց նկատի ունեի քաղաքական նաև պատասխան գնահատականի հնչեցնելը, չսահմանափակելը։ Նոր կորոնավիրուսի համավարակը մարտահրավեր է համայն մարդկությանը։ Համավարակը հաղթահարելու ճանապարհին բարդ խնդիրների առաջ են կանգնել անխտիր բոլոր պետությունները, անկախ նրանից, թե այդ պետություններն ինչպիսի հզոր տնտեսական, ռազմական պոտենցիալ ու կայացած ու հագեցած առողջապահական համակարգ ունեն։ Եվ յուրաքանչյուր երկրի իշխանություն յուրովի, հաշվի առնելով սեփական պետության տնտեսական հնարավորությունները, մարտահրավերները, հասարակության մշակութային, պետության անվտանգային և այլ առանձնահատկություններ, կայացնում է որոշումներ համավարակի տարածման և դրա դեմ պայքարի մարտավարության առումով։ Նոր կորոնավիրուսը դեռևս վատ է ուսումնասիրված, և տարբեր պետություններ հաճախ հնդացս մարտավարություններ են փոխում։ Ընդ որում, այս պնդումը վերաբերում է թե առողջապահության համաշխարհային կազմակերպությանը և թե պետություններին։ Այս առումով Հայաստանը բացառություն չէ և Հայաստանի Հանրապետության կառավարությունը չի խորշում հնդացս շտկումներ մտցնել իր գործողություններում։ Սակայն ակնհայտ է, որ կորոնավիրուսով պայմանավորված մարդասիրական, սոցիալական, տնտեսական խնդիրների առավել արդյունավետ հաղթահարման համար անհրաժեշտ է համընդհանուր մոբիլիզացիա, համընդհանուր ջանքերի համատեղում, այդ թվում նաև միջազգային ասպարեզում։ Եվ օգտվելով առիթից ազգային ժողովի իմ քայլը խմբակցության անունից, իմ երախտագիտության խոսքն եմ ուղում Վրաստանի, Ռուսաստանի Դաշնության, Եվրամիության, ԱՄՆ-ի, Լիտվայի, Չինաստանի և միջազգային մեր մյուս գործընկերներին Հայաստանի Հանրապետությանը հումանիտար, բժշկական, ֆինանսական աջակցություն ցուցաբերելու և պատրաստակամության համար։ Անշուշտ համավարակի ավարտից հետո մենք բոլորս անհրաժեշտություն ենք տեսնելու մանրամասն վերլուծելու կորոնավիրուսի հետևանքները։ Ընդ որում, վերլուծելով տնտեսական, քաղաքական, սոցիալական, առողջապահական, հումանիտար և այլ բաղադրիչներ և համեմատելով դրան գրանցված միջազգային ցուցանիշների հետ։ Այդ ամենն անհրաժեշտ է լինելու ճիշտ եզրակացություններ անելու և հետագայում նման դեպքերում առավել արդյունավետ գործելու համար։ Միաժամանակ ցանկանում եմ նշել, որ անհրաժեշտ է լինելու նաև, որ բոլորս միասին հետադարձ հայացք գցենք և գնահատականներ հնչեցնենք պատասխանելով հարցին.
Արդյոք բոլոր քաղաքական միավորները եւ գործիչները իրենց գործողություններով միացել են հումանիտար համախմբման ու մոբիլիզացիային եւ արդյոք ձեռնարկել են այնպիսի գործողություններ, որոնցով ստորադասելով քաղաքացիների առողջությունն ու նրանց կյանքի իրավունքը, պատեհ են համարել այս իրավիճակը ծառայեցնել իրենց նեղ անձնական եւ քաղաքական շահերին։ Այս ամենն առավել ցայտուն է լինելու միջազգային գործընկերների աջակցության եւ նրանց կողմից մարդասիրական ձեռք մեկնելու ֆոնին։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանը բարեհաջող հաղթահարելու է համավարակով պայմանավորված դժվարությունները։ Մենք այս ամենից դուրս են գալու համախմբված, նոր աշխարհում ներկայանալով մեր պետության համար առավել շահեկան դիրքերից։ Առողջություն բոլորիս, շնորհակալություն։ Եվ այժմ վարչապետ Նիկոլ Փաշինյանն ունի եզրափակիչ ելույթի իրավունք, հրավիրում եմ ամբիոնի մոտ, պարոն վարչապետ։